Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները պետք է ընթանան առանց նախապայմանների, այսօր Armenpress-ի հետ զրույցում ասել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանն, անդրադառնալով Բաքվի հրապարակած 5 կետանոց առաջարկին։ Արտգործնախարարը նկատել է Բաքվի առաջարկած կետերն ամբողջությամբ չեն արտացոլում առկա խնդիրների ողջ օրակարգը։ Բաքուն մասնավորապես առաջարկում է ճանաչել միմյանց ամբողջականությունը, իրար տարածքային պահանջներ չներկայացնել, սահմանազատում իրականացնել, դիվանագիտական հարաբերություններ հաստատել և բացել տրանսպորտային ուղիները։ Ինչ վերաբերում է բուն առաջարկներին, ապա երկու երկրներն ըստ էության դեռևս 1991 թվականի դեկտեմբերի 8-ին համատեղ ստորագրելով անկախ պետությունների համագործակցության ստեղծման մասին համաձայնագիրը, արդեն իսկ ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը և ընդունել են, որ չունեն միմյանց նկատմամբ տարածքային պահանջներ։ Իշխանությունները ամենաբարձր վարչապետի Մակարդակով են նաև այսպես արձագանքել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու վերաբերյալ պահանջին, իսկ Ադրբեջանը իր տարածքային ամբողջության մեջ դիտարկում է նաև Արցախը։ Այստեղ էլ իշխանական պատգամավորների գլխավոր հակադարձումն այն է, որ Ղարաբաղի հարցը երբեք էլ տարածքային հարց չի եղել։ Նման շեշտադրումներով խոսակցությունները ըստ ընդդիմադիրների նշանակում է հրաժարվել Արցախից։ Փորձում են այնպես ներկայացնել, կարծես թե տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի շատ վաղուց ճանաչվել էր, կա շատ մեծ նրբություն, երբ որ խոսում է տարածքային ամբողջականության ճանաչման մասին, կա Արցախ, որը որևէ առաջություն չունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ, նորանկախ Ադրբեջանի կազմում որևէ ձևով չի եղել, և այդ ժամանակ հստակ էր, որ բանակցող փաստաթղթի հիմնական կետերից մեկը դա ինքնորոշման իրավունքի սկզբունքն էր։ Արտաքին գործերի նախարարությունը այդպես էլ չհրապարակեց Բաքվին ուղարկված պատասխանները, բայց Միրզոյանի պետական հրատվական գործակալությանը տված մեկնաբանության մեջ կարդում ենք, որ հայկական կողմի համար սկզբունքային և հիմնարար է, որ հստակ երաշխավորվեն արցախահայության իրավունքները և ազատությունները։ Վերջնականապես հստակեցվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը, շեշտելով Լեռնային Ղարաբաղի հիմնական խնդիրը տարածքային հարց չէ, այլ իրավունքների։ Ընդդիմադիրները պնդում են, ԱԳՆ-ն ավելի հստակ պետք է ձևակերպեր իր վերապահումները, տարակուսած են, ինչու արտաքին գերատեսչությունը այդպես էլ ուղիղ չի կիրառում ազգերի ինքնորոշում իրավունք արտահայտությունը։ Միրզոյանը այդպես կարող է խոսել, ենթադրենք, Ուկրաինայում հայ բնակչության անվտանգության մասին։ Տվյալ դեպքում խոսքը վերաբերվում է իր բնակած տարածքում ինքնորոշման իրավունքի մասի, որից մազաչափ անգամ այլևս Հայաստանի իշխանությունները չեն էլ ուզում հղում կատարել որի։ Նախարարի հայտարարությունը շատ հեգչոտ է ներկայացված, դեռ չեմ խոսում այն մասին, որ խոսվում է արցախցիների իրավունքների և ազատությունների մասին, խոսում է կարգավիճակի մասին, բայց ինքնորոշման իրավունքի դրա իրացման մասին չի խոսվում։ Բաքուն 3 բացահայտեց իր առաջարկի 5 կետերը, կամ ինչպես ադրբեջանական լրատվամիջոցներն են ձևակերպում, Երևանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցելու նախապայմանները։ Ուղիղ պատասխան ԱԳՆ-ից չեն տալիս, մերժել են առաջարկները, թե ոչ։ Պարզ է միայն, որ Հայաստանը դիմել է ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահությանը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքման նպատակով բանակցություններ կազմակերպելու համար։ Այս քայլով Հայաստանը ձևախեղում է Մինսկի խմբի ձևաչափը, վստահ է ընդդիմադիր Գեղամ Մանուկյանը։ Մինսկի խումբը իր մանդատը ստացել է արցախյան հարցը լուծելու համար, ոչ թե Հայաստանի և Ադրբեջանի մեջ միջև խաղաղության պայմանագիր ստորագրելու համար, և դրանով միանում են նույն Ադրբեջանի գործողությունների, որը տևական ժամանակ փորձում է խափանել Մինսկի խմբի ակտիվացման փորձերը։ ԵԱԿ-ը դիմելու Հայաստանի նախաձեռնությանը Մինսկի խմբից դեռ չեն արձագանքել։ Ընդդիմադիրների այս քննադատություններին իշխանական պատգամավոր Մարիա Կարապետյանը հակադարձում է, հիշեցնելով նախկինների օրոք բանակցված փաստաթղթերը, որոնք ըստ պատգամավորի հանգեցրել են այս վիճակին, ապա նկատում է. Այս պահին գլխավորը լարվածությունը թոթափելն է։ Լարվածության թոթափումը, անվտանգության ապահովումը ու խոսակցության հարթակ ունենալն է։ Դրանք առաջնային հրատապ կարևորության հարցեր են։ Սրա համար անհրաժեշտ է հարթակ խոսակցության համար։ Երբ այդ բովանդակային բանակցությունները կվերսկսվեն, իհարկե հայկական կողմը կփորձի առավելագույն, հնարավոր, իրատեսական, լավագույն լուծման հասնել մեր պատկերացումների շրջանակում։ Եվ այսօր
գրերի լեզվով խոսելը բնավ չի բխում Հայաստանի Հանրապետության ու հայ ժողովրդի Արցախի անվտանգության շահերից։ Բաքվի եւ Երևանի փոխադարձ հայտարարությունների ֆոնին լարված է սահմանային վիճակը։ Այսօր ԱԱՀ տնօրենի տեղակալ Տիգրան Հարությունյանից հետաքրքրվեցին Բաքվի առաջարկների վերաբերյալ Հայաստանի ներկայացրած անհամաձայնություններին կարող է ռազմական էսկալացիա հաջորդել։ Պատերազմը միշտ հնարավոր է, սակայն կոնկրետ այս պահետրությամբ մենք չունենք տեղեկատվություններ, որ պետք է մոտ ժամանակներս պատերազմ սկսի։